Գաղտնիք չէ, որ բժշկության օրեցօր մեծ առաջընթաց է ապրում եւ բժշկության առավել սրընթաց զարգացող ուղղություններից մեկը հանդիսանում է վիրաբուժությունը։ Այսօր որոշեցինք խոսել վիրաբուժության հատկապես էնդոսկոպիկ ուղղության մասին եւ տեսնել, թե ինչ է առաջարկվում այսօր մեր երկրում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում։ Իսկ զրույցը շարունակելու համար մենք հյուրընկալել ենք ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբուժ, բարիատրիկ վիրաբուժ, կոլոպրակտոլոգ Լևոն Գրիգորյանին։ Ողջույն, բժիշկ Գրիգորյան։ Ինչպես նշեցի, բավականին մեծ ծավալ է ընդգրկում իր մեջ էնդոսկոպիան առհասարակ, լապարոսկոպիան, եւ որպեսզի մեր հեռուստատեսողի համար հասկանալի դառնա, թե ինչ է այն իրենից ներկայացնում, կխնդրենք ձեզ մեկնաբանել ուղղությունը ընդհանուր առմամբ, որից հետո արդեն կմանրամասնենք։ Մեծ սիրով ասեմ, որ էնդոսկոպիան վիրաբուժության մեր այսօրվա օրն է եւ նաեւ վաղվա օրն է։ Ինչ է էնդոսկոպիան։ Էնդոսկոպիան մեծ հաշվով ստեղծում է նոր գործիքակազմ, նոր մոտեցումներ նույն վիրաբուժական միջամտությունը կատարելու համար։ Այսինքն, եթե սովորական դասական վիրաբուժության մեջ մենք օգտագործում ենք բավականաչափ մեծ կտրվածքներ, որպեսզի ստեղծենք վիրաբուժական մուտք եւ հասնենք մեր թիրախ օրգանին, կատարենք համապատասխան միջամտություն եւ փակենք այդ մուտքը, էնդոսկոպիկ միջամտության շնորհիվ եւ ի շնորհիվ դրա մենք այսօր կարող ենք ընդամենը մինչեւ 1.5 սանտիմետր կտրվածքների միջոցով հասնել ցանկացած օրգանի եւ կանտարել պրակտիկորեն ցանկացած գործողություն վիրաբուժական առումով։ Այսինքն հիվանդի համար մինիմալ տրավմա, մինիմալ վնասվածք, մինիմալ տրավմա, բնականաբար նվազագույն վերքային բարդություններ, հետվիրահատական վաղ ակտիվացում, թարախաբորբոքային, ճողվածքային բարդություններ, այո, բնականաբար եւ վաղաժամ վերադարձ առօրյա կյանքին, առօրյա գործունեությանը։ Շատ լավ, բժիշկ Գրիգորյան, եւ դուք ինչ եք առաջարկում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում, որ հիվանդությունների բուժման վիրահատական խնդրի վիրահատական լուծման ժամանակ եք կիրառում այս ուղղությունը։ Էնդոսկոպիան առհասարակ ունի տարբեր ուղղություններ, եւ եթե խոսում ենք բուն այն մասին, թե ինչով ենք մենք զբաղվում, մենք հիմնականում զբաղվում ենք լապարոսկոպիկ վիրաբուժության, այսինքն դա վիրաբուժության որովայնին վերաբերող հատվածն է։ Մասնավորապես պետք է շեշտեմ, որ լապարոսկոպիկ ուղղության մեջ մենք այսօր զբաղվում ենք կոլոպրոկտոլոգիայով, ճողվածքների վիրաբուժությամբ եւ իհարկե ճարպակալման վիրաբուժությամբ, բարիատրիկ վիրաբուժությամբ։ Բժիշկ Գրիգորյան, իհարկե հայտնի է մեզ, ես ինքս գիտեմ ձեր պրակտիկայում նաև ճողվածքների, ճողվածքահատումները էնդոսկոպիկ ճանապարհով իրականացվող, կխնդրեի նաև մեկնաբանեք այս ուղղությունը։ Մեծ սիրով, ճողվածքային վիրաբուժությունը եւ մասնավորապես լապարոսկոպիկ գերնեալոգիան, ճողվածքների լապարոսկոպիկ վիրահատությունները, մենք դրանցով զբաղվում ենք արդեն բավականին վաղուց եւ այսօր ունենք, չնայած որ կան համաշխարհային ստանդարտներ, մենք ինքներս նույնպես ունենք մեր ստանդարտները։ Թեմա այս շուրջ խոսելու մասնավորապես կուզենամ կանգ առնեմ դա ստոցանյական ճողվածքների կամ ստոցանու բացվածքների ճողվածքների եւ աճուկային ճողվածքների վրա։ Մասնավորապես, եթե խոսենք ստոցանյական ճողվածքների մասով, դա ստոցանու կերակրափողային բացվածքի սողացող ճողվածքներն են, ստոցանու թույլ շրջանների ճողվածքներն են, ձեռքբերովի տրավմատիկ ճողվածքներն են։ Դրանք այսօր շատ լավ արդյունավետ, քիչ ինվազիվ, քիչ վնասող լապարոսկոպիկ մեթոդով ենթարկվում են բուժման եւ դա մենք իրականացնում ենք մեծ հաջողությամբ։ Մեր հանդիսատեսը, մեր հասարակությունը պետք է իմանա, որ ստոցանու ճողվածքները սովորաբար արտահայտվում են երկարատև այրոցներով, գխտոցներով, սխումներով, տարզգացողություն, կրծոսկրի հետևում, կլման ակտի ժամանակ եւ նման գանգատների հայտ գալու պարագայում իհարկե պետք է դիմեն մասնագետներին։ Ինչ վերաբերում է աճուկային ճողվածքներին, պետք է ասեմ, որ մեր համար այստեղ եթե չկան հակացումներ, ոսկե ստանդարտ է համարվում հատկապես երկկողմանի աճուկային ճողվածքները, որոնց դեպքում 1 փոքրիկ, ավելի շուտ 3 փոքրիկ կտրվածքներով իրականացվում է թե աճ կողմում, թե ձախ կողմում ճողվածքի հեռացում, պլաստիկա, եւ նույն ժամանակ պետք է ասեմ, եթե կա անհրաժեշտություն որևէ այլ միջամտության, օրինակ լեղապարկի հեռացման, հա, նույնը կատարվում է 1 պրոցեդուրայի ընթացքում։ Եվ սա շատ արդարացված մոտեցում է, նաև արդարացված է այն բանով, որ երբեմն մենք կարողանում ենք հայտնաբերել նոր սկսվող ճողվածքներ, որոնք կլինիկորեն դեռ չեն արտահայտվում հիվանդի մոտ, բայց արդեն երբ որ մենք դիտում ենք որովայնի առաջային պատը ներսի կողմից, այդտեղ հստակ դրա սկզբնական շրջանը դիտվում է եւ կարողանում ենք
հիվանդի մոտ մեկ պրոցեդուրայի, մեկ անզգայացման ցավազրկման պարագայում և մեկ հիվանդանոց այցելության պարագայում իրականացնել միանգամից մի քանի վիրաբուժական վիրահատական միջամտություն։ Միանշանակ շատ կարևոր է ոչ միայն զուտ ֆիզիկական, այլև հոգեբանական առումով, քանի որ մարդը երկրորդ անգամ է ստրեսին չի ենթարկվում։ Բնականաբար, և նաև ուզում եմ հավելել, որ եթե խոսում ենք աչուկային ճողվածքի մասին, այստեղ պետք է նշենք նաև ազդրային ճողվածքները, և աչուկային ճողվածքի պլաստիկաների ժամանակ, երբ որ իրականացվում է ցանցային պրոթեզի տեղադրում, մենք փակում ենք նաև ազդրային ճողվածքի ծակման շրջանը և հաստացիորեն մեկ պրոցեդուրան բավականաչափ երաշխավորում է լավ արդյունք ճողվածքի առումով աչուկային շրջանում։ Կոչեմ անում իհարկե լինելու շադիր, հետևել իրենց և անհրաժեշտության դեպքում թեմ կարող են դիմել։ Բժիշկ Գրիգորյան, իհարկե ինչպես նշեցիք, մեկ հաղորդման ընթացքում չենք հասցնում այս ամբողջ ծավալը բավականին մանրամասն քննարկել, քանի որ այն բավականին տարողունակ ուղղություն է բժշկության։ Ես պարզապես ամփոփելով ցանկանում եմ հորդորել մեր հեռուստադիտողներին, մեր հայրենակիցներին, որ խնդիրների դեպքում անպայման դիմեն մասնագետներին, քանի որ կա նման հրաշալի մոտեցում, որը ապահովում է կյանքի որակի բարձրացում բավականին կարճ ժամկետներում և բնականաբար շատ ավելի լավ արդյունքներ։ Իսկ ձեզ շնորհակալություն եմ հայտնում մեզ հյուրընկալվելու համար և հուսով եմ, որ հետագա հաղորդումների ընթացքում առավել մանրամասն կքննարկենք այս ուղղությունները։ Ես էլ եմ շնորհակալ։